ये बारे में उसकी को मागनुम ये लेकिन चेन ये रुसा आलिक आज नीचे थे वो कौन थे कौन वो इसका राजा वो इसका फ़ोटोसन हार्ट्स में मैं आंख में सुना रहा हूँ चाम में थोड़ने मैं कौन करना ये ड्रामा रासम ये का ड्रामा ना करते हैं ड्रामा नेरगानेस देवी कहो दारुसी पेशीत Nikola. Mi terövel terör kıtma Fransa'nın Amerika'sın. Baba kana artın Rus'u inkar ela çare. Men koyun şunura kalın. Arka o mer partneri poğen. Rusistan'ı Pars Türkiye'nin ev Azerbaycan'ın okunuma işa İran ev İran Azerbaycan ev Türkiye'yi. Մենք դրանից ոչ մի շատ չտեսանք բացի վատից։ Հա ինչքան կարելի է ամբեր։ Եթե մեզ պատերս կանում է Եվրոպան, պատերս կանում անում է ամբողջ աշխարհը, Ֆրանսիան, մյուսը։ Մենք ինչի բռնենք ռուսի փոչից։ Պետք է փոխենք մեր օրենտացիան։ Դեպի արևմուտք։ Որ հետո մենք պետություն ենք ուզում, իսկ ռուսը չի։ Իմ համար օրինակ չար անհասկանալի է ճիշտ ասած թե որ կողմա շարժում մեր կառավարությունը, հələ չոտկի բան չեն ասել։ Կոնկրետ ասենք թե որ կողմ են ուզում, բայց ամեն դեպքում ամենաճիշտը երևի դեպի արևմուտք գնալն է, որտեղ ինչ դժբախտություն որ մեր գլխին գալիս է, դա Ռուսաստանից է։ Տվյալ պահին մեզ չօգնեցի ոչ հապկով, ոչ իրանց դաշնակցային պայմանագրով, ավելի լավ է մենք արևմուտքի վրա հույս դնենք։